스카이스는 하우스 공부인 줄 알았을 때 나한테 기억했죠. Նայք, ներսի դաշտում ես պահին կարծում եմ անկախ այն բաներից, որ ես պատմեցի, բավականին կայուն է վիճակը, այսինքն սենց տենց հասարակությունը կամ չի հավատում տենց բաները, կամ էլ կարճաժամկետ ազդեցություն ունենում, իհարկե տենց հանգիստ լինել պետք չի, որովհետև կարող է մեկ էլ բանը լինի փոփոխություն իրավիճակի։ Ինչը կարևոր է, դա արտաքին աշխարհն է, այստեղ կարևոր է մեր ազդեցությունը այլ երկրների տեղեկատվական հոսքերի վրա, այսինքն որպեսզի մեր պատկերը երևա ավելի շատ, հա, և այստեղ կարծում եմ մի քանի կարևոր բան կա, որը մեր օգտին է աշխատում, ու բացի նրանից, որ մենք ենք շատ տեղեկատվություն տրամադրում, այստեղ օրինակ կարևոր փոփոխություն Տավուշի դեպքերից հետո կարող եմ ասել, որ հենց առաջին րոպեներից ԲՆ-ն սկսեց հրապարակել տեսանյութեր, դա շատ կարևոր է արտաքին լրատվամիջոցների համար, որտեղ իրանց համար այդ վիդեո նյութերը և լուսանկարները ամենահիմնական սնունդն են, ամլո հաղորդագրությունները իրանց շատ որպես երկրորդ, երրորդ կարգի բան է, այսօր հասկանում ենք, որ մարդկանց համար ավելի վիզուալ նյութերն են կարևոր, օրինակ Տավուշի դեպքում մոտ 1.5 օր տևեց, մինչև մենք սկսեցինք արտադրել նյութերը, իսկ ադրբեջանցիք ամենասկզբից կերակրում էին արտասահմանյան մամուլը, հիմա հակառակն է, ոնց որ ինչ-որ դասեր քաղվեցին և շատ արագ ԲՆ-ն դիրքավորվեց այսպես ուժեղ։ Երկրորդը շատ կարևոր է, աշխարհով սկսել է շատ ակտիվ տարածվել այս իսլամիստ գրոհայինների մասնակցությունը, ինչը փոխում է ընդհանուր դիսկուրսը, պատկերացումը, թե ինչ է այստեղ կատարվում, այսինքն սա արդեն մարդկանց համար ինչ-որ մի լոկալ կոնֆլիկտ չի, որին կարելի է ուշադրություն չդարձնել, սա ինչ-որ մի տեղ է, որտեղ ուրեմն բոլոր այսպես քաղաքակիրթ, ամբողջ քաղաքակիրթ աշխարհի թշնամիներն են հայտնվել, և պարզա, որ ընկալումները շատ արագ փոփոխություն է գնում, և կարող եք տեսնել, որ օրինակ Երևանից շատ լուրջ լրատվականներում այսպես մեծ տարապ գնաց այս թեմայի շուրջ, սա կարևոր ճեղքում է տեղեկատվական դաշտի և լրիվ ուրիշ կողմ է տանում, պլյուս Թուրքիայի ակտիվ մասնակցությունն էլ է շատ լուրջ փոխում, որովհետև եկեք հասկանանք, որ Թուրքիան այսօր շատ նեգատիվ պատկեր ունի, գրեթե ամբողջ աշխարհում, պարզ է, որ ոչ ամբողջ աշխարհում, կան երկրներ, որոնք կամ վախենում են, կամ հակառակը աջակցում են Թուրքիային, բայց դրանք շատ սակավաթիվ են, և Թուրքիայի մասնակցությունը կտրուկ, ու այս իսլամիստների մասնակցությունը կտրուկ փոխում է մոտեցումը կոնֆլիկտի հանդեպ, և ներգրավում է առաջանում բավականին հետաքրքիր ձևով, օրինակ Twitter-ում եթե նայեք, հիմա այսպես շատ մեծ ճամբարներ են մասնակցում, այսինքն եթե օրինակ ապրիլյանի ժամանակ բավականին այսպես լոկալեր, հայ-ադրբեջանականեր իսկապես տեղեկատվական հակամարտությունը, այսօր դուք կարող եք տեսնել, որ Ադրբեջանին շատ ակտիվ աջակցում են պարզ պատճառներով թուրքական օգտատերերը և պակիստանցիք։ Այս մյուս կողմից արդեն մեծ ներգրավում կա, դե շատ պարզ մեր այսօրվա քաղաքական դաշնակիցները, հույները, կիպրիոտները, նաև եզդիները, քրդերը, հնդիկները, շատ Պակիստանի այս ներգրավվածության պատճառով սկսվել է շատ մեծ ներհոսք պրոհայկական Հնդկաստանից, հա, այսինքն մենք բավականին տարօրինակ պատկեր ունենք, որ այսպես բավականին համաշխարհային հակամարտությունը, մի քիչ չափազանցնած եմ ասում, իհարկե շատ չակերտներով պատկերացրեք, բայց ներգրավվածությունը ահավոր մեծ է այլ ազգերի, այլ երկրների,
ինչը հենց Թուրքիայի եւ իսլամիստների գործոնն է դրդել դրան։ Այս ընդհանուր բանը թույլ է տալիս ավելի կառավարելի դարձնել Հայաստանի համար տեղեկատվական հոսքերը, որտեվ հաստատի մենք կարողանում ենք օգտագործել այլ լծակներ